Բարևարգել հեռուստադիտող, առողջություն և գեղեցկություն հաղորդաշարն է եթերում, այսօր մենք կզրուցենք կանանց շատ անհանգստացնող մի խնդրի մասին։ Դա ցելյուլիտն է, որը որքան էլ նշվում է, որ գեր կանանց մոտ է հանդիպում, այնուամենայնիվ մասնագետները ապացուցել են, որ դա այդպես չէ, նույնիսկ շատ նիհարմարնակազմություն ունեցող կինը կարող է ցելյուլիտ ունենալ։ Եվ հետաքրքիր է, կանայք նախանձով են նայում այն փաստին, որ տղամարդիկ զերծ են ցելյուլիտից։ Պատճառը նրանց ենթամաշկի տակ գտնվող ճարպային շերտի այլ կառուցվածք, շարակցական այլ հյուսվածք ունենալու հանգամանքն է։ Իսկ առհասարակ ինչի հետևանք է ցելյուլիտը։ Ցելյուլիտի առաջացման պատճառների, դրա վերացման նորագույն ուղիների մասին կզրուցենք ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև ձեզ։ Ինչպես կբնութագրեք ցելյուլիտը, ինչ խնդրից է այն առաջանում։ Տեսեք, ցելյուլիտը ընդհանրապես կենսակերպի հետևանք են համարում ստրեսային վիճակների, հորմոնալ դիսբալանսների, սննդակարգերի շեղումների, հաճախակի դիետաներ նստել թողնելու, ինչպես նաև մկանների, շերտերի և ձեր նշած ճարպային ու շարակցական հյուսվածքի սխալ տեղաբաշխման արդյունք, նաև նստակյաց կենսակերպը այսօր բերում է հենց ճարպային շերտի կուտակմանը տոքսիններով հանդերձ, այսպես կոչված ոչ շարժվող տեղերում, ազդրերի շրջանում, ոտքերի վրա, և առավել հաճախ մազանոթային ցանցի սխալ աշխատանքն է հենց այդ հյուսվածքներում բերում ավելսոկային ճարպի կուտակմանը և հեղուկի այտուցային վիճակի կուտակմանը հենց այդ շրջանում։ Իհարկե, նաև համարում են, որ օրգանիզմի բորբոքային պրոցեսները, ժառանգականության ֆոնը, ամեն ինչը կարող է բերել այսօր ցելյուլիտի առաջացման։ Նաև, երբ դուք նեղ հագուստ եք կրում, չարաշահում եք տարբեր կոսմետիկ ինչ-որ միջոցառումներ, նույնպես հնարավոր է բերել նման խնդիրների։ Իհարկե, ցելյուլիտի խնամքի հետ կապված կարևոր է հասկանալ նաև ներքին պատճառները և ըստ ֆիզիոլոգիայի կարգավորման նաև տանել արտաքին խնդիրների ուղմանը։ Արմինե, հետաքրքիր փաստ ընթերցեցի ցելյուլիտի թեման ուսումնասիրելու, որ խնձորը կարող է հանգեցնել ցելյուլիտի առաջացմանը։ Թվում է, թե սա ամենաանվնաս միրգն է, որ որևէ հակացություն չունի, այնքան այդպիսի մթերքներ և խնձորը նույնպես, ինչու է դա առաջացնում։ Ընդհանրապես հարցը միայն խնձորի մեջ չի, այլ ավելի շատ մեր նյութափոխանակության պրոցեսների, հատկապես շաքարի, գլյուկոզայի, ֆրուկտոզայի ոչ ճիշտ քայքայման հետևանք, որովհետև այստեղ միշտ և ենթաստամոքսային գեղձի ֆերմենտների անբավարարություն է ձևավորվում և լյարդի բջիջների կողմից այդ շաքարի գլիկոգենի պահեստավորման փոխարեն նա կարող է գնալ ճարպի ձևով կուտակվել։ Նաև իհարկե շատ դեպքերում սխալ սնվելը, հա, եթե երեկոյան ուշ ժամին ենք սնվում, այդ ավելցուկը փոխարենը ցանցանյութ է և այլ է, որը պետք է մարսվի դուրս գա, տալիս է վկնածություն, գազավորում, որի հետևանքով տոքսիկացիայի հզոր քանակ է ավելանում և շատ են աճում հատկապես սնկային հարուցիչները։ Այսօր պարզվում է, որ ավել քաշի հիմքում գրեթե միշտ սնկային ֆոնն է բարձր լինում, որն էլ կարող է բերել և ճարպակալման և շաքարային դիաբետի հենց ավելացման։ Օրեցօր նորություններ ենք լսում, այդ երբևէ չէին կարող, այո, սնկային ավելցուկը կապել ավելորդ քաշի հետ։ Նույնիսկ ասեմ, շատ դեպքերում սնկայինի բարձր ֆոնը այսօր բերում է նաև ճնշման բարձրացումների և իհարկե այտուցների, բորբոքային պրոցեսների հաճախականության հենց այդ հյուսվածքներում։ Ուղղակի մեր օրգանիզմը տոքսիններից պաշտպանելու առաջին անվտանգ տեղը համարում է ճարպաշերտը։ Երբ որ դու հետազոտում ես ճարպային հյուսվածքի բաղադրությունը, այ մենք ունենք ռիոգրաֆիկ անալիզատոր, որը ցույց է տալիս ճարպային հյուսվածքում մկանային հյուսվածքի բաշխումները ձեր հեղուկների շարժ օրգանիզմում, և երբ որ դուք տեսնում եք, որ ճարպի կարող ընդամենը 10%-ը ճարպային բջի լինել ճարպ, մնացած 90%-ը լինել հեղուկ և ավելցուկ տոքսիններ, ըստ որում տոքսինները մենք միշտ պատմել ենք, որ ձևավորվում է սխալ մարսողությունից, սխալ այրումից, և պաշտպանական տեղ գցում է օրգանիզմը հենց կարծես կենսական կարևոր օրգաններից հեռու, սրտից, գլխուղեղից, որպիսի չունենանք պրոբլեմներ։ Այո, տոքսինները նշվում են որպես հիմնական պատճառներից մեկը։ Եվ էտապներ կան արդեն, երբ առաջին էտապը նոր է ձևավորվում ցելյուլիտի այդ շեղման խնդիրը, դեռ որոշ չափով այտուցների ձևով է արտահայտվում, այսինքն սեղմում եք մաշկի վրա, կարող եք զգալ այդ այտուցային զգացողությունը, բայց դեռ դեֆորմացիաներ, այդ նարնջային կեղևը դեռ չի ձևավորված, այսինքն խորթուբորդությունները չեք նկատում։ Երկրորդ, երրորդ ստադիաներում արդեն այդ խորթուբորդությունները ավելի է լինում, կան ցելյուլիտի տեսակներ պինդ ավելի կուտակումների ձևով, կարող է լինել ավելի փափուկ, այսինքն կախված հեղուկն է շատ, ճարպն է շատ, թե այդ տոքսիկացիան է շատ, արդեն եւ նաեւ հնարավոր է մազանոթային ցանցի արդեն պայթած նշաններ, հա, աստղիկները կապիլարային այդ ցանցի, որոնք դուք բոլորը նկատում եք ցելյուլիտի ձևավորման հետ, կամ եթե հատկապես հղիությունից հետո հորմոնալ այդ փոփոխությունների, մենոպաուզայի շրջանում շատ հաճախ դուք նկատում եք նաեւ ինչպես է փոփոխվում մաշկի որակ,
վիճակը, որովհետև թուլանում է, ավելի կախված է դառնում եւ կա դեֆորմացիան արդեն անոթների վրա ազդելով։ Կան անպայման պետք է այս խնդրին հենց առաջին նշանների դեպքում սկսել ուշադրություն դարձնել։ Եթե իհարկե նույնիսկ խորացած է, ամեն դեպքում ավել քաշի հետ զուգահեռ պետք է եւ քաշի կարգավորում եւ սննդակարգի եւ շարժունակության։ Այո, հետաքրքիր է, որ ցելյուլիտ ասելով մենք ազդրերի եւ հետեւի հատվածում ենք ավելի շատ տեսել կամ հասկացել, որ տարածված է, սակայն այն նույնիսկ թևերի շրջանում է շատ տարածված։ Նույնիսկ այսօր տարբերակում են գիրացման տարբեր տեսակներ, հա, կամ ակերի կամային գիրացման ձև կա, լյարդի տոքսիկացիոն ֆոնի, հա, կախված ինչ տիպ ունեք հորմոնալ ինչ դիսբալանս, ձեզ մոտ կարող է ճարպկու տակվել կամ մարմնի վերին հատվածում կամ մարմնի ստորին հատվածում։ Դա նույնիսկ մարմնի կազմվածքի ձևերն են։ Այո, դա ասում են, նաև տարիքի հետ փոփոխվում է։ Խնձորի նման մարմնի կազմման, այո։ Արմինե, այ որպես ցելյուլիտի վերացման պատճառ նշվում է ուժեղ ցատկելը, նշվում են մերսումները, սառը եւ տաք ցնցուղները, իհարկե սրանցից շատերի համար կարող են սրանք լինել նաեւ հակա, այո, ոչ, իրենց օրգանիզմի առողջական վիճակին հակասող, այսինքն մեկին դա չի կարելի, ողնաշարային խնդիր ունի, մյուսը միջազգային էներգիա եւ այլն, այո։ Սակայն հրաշալի է, որ ժամանակակից տեխնոլոգիաները բերել են նրան, որ պարզապես ռելաքս ձևով մի քանի րոպե պարկելով մենք կարող ենք վերացնել ցելյուլիտը, դրանք տարբեր կոսմետոլոգիական ապարատներն են, այդ ձեր կենտրոնում առկա է միկրոտարեր, միկրոէներգետիկ հոսանքների միջոցով, այո, որը հրաշալի նյութափոխանակությունն է կարգավորում եւ հետաքրքիր է, որ առանց հարվածներ տալու նաեւ ցելյուլիտն է վերացնում։ Ներկայացրեք սա, թե քննի։ Քանի որ մենք միշտ խոսում ենք տոքսիկացիայի մաքրումների մասին, դա բնական ֆիզիոլոգիական մաքրումն է ավշային համակարգի օգնությամբ, որտեղ որ հեղուկն է, որի մեջ կուտակված այդ ծանր նստվածքը, որը հետագայում կգնա կանգ կառնի ճարպի հետ զուգահեռ, կամ կարող է գնալ ներքին ճարպային շերտում կուտակվել, օրգանները պատել, այն սովորաբար որովայնային ճարպաշերտի դեպքում պարզվում է, որ մեր աղիների վրա էլ այդ ամբողջ ճարպը նստում, դրա համար ավելի շատ հենց այդ հատվածում է կուտակվում տոքսիկացիան։ Եվ ավշային համակարգի ճիշտ աշխատանքի ուղմանը մենք նպաստում ենք եւ հատուկ վարժություններով, եւ թթվածնի հոսքերով, եւ իհարկե արտաքին այդ հատուկ մերսումներով, ըստ որում ես միշտ նշել եմ, որ ճիշտ լիմֆոդրենաժ, հա, ապահովող ծրագրերը չպետք է լինեն ագրեսիվ մերսումներ, այ տարբեր մեխանիզմներ կան, տարբեր հեղինակներ այսօր խոսում են խորը լիմֆոդրենաժների մասին, նույնիսկ ցավոտ է լինում ցելյուլիտի մերսումը բավականին, որտեղ ճարպային հյուսվածքում նյարդային ռեցեպտորներ շատ զգայուն են եւ բավական ցավում է, կապտուկներ է առաջանում։ Ես մի փոքր դեմ եմ նման ծրագրերին, ավելի շատ մենք խորհուրդ ենք տալիս ավելի առողջարար, ավելի նուրբ հպումներով աշխատող ծրագրեր, քանի որ դրանք ընդամենը լիմֆայի հոսքերին ապահովող ճիշտ ուղություններ պետք է լինեն, ասենք չի կարելի մերսել ոտքերը դեպի ներքև, անպայման պետք է մերսվեն դեպի վեր, դեպի աճուկային խոշոր ավշային հանգույցներ, նաև այդ շարժումները պետք է կատարի մասնագետը շատ գրագետ, քանի որ չվնասելով անոթները կոնքի խորոչում գտնվում են հսկայական կարևորագույն օրգաններ, նույն միզասեռական համակարգներ, նույն աղիների աշխատանքը ապահովող, դրա համար մենք այսօր եւ վիսցերալ տիպի հատուկ շարժումներով ու վարժություններով ենք դա ուղղորդում, որպեսզի աղիների ճարպն էլ այրվի, այդ ճարպը միայն այստեղ չի, հասկանում եք, ամբողջ օրգանիզմում կարող է ազատ շրջանառել եւ նստված տալ այդ հատվածներում։ Մեր մեթոդների հիմքում այսօր մենք նոր ծրագրեր ենք սկսել ընդհանուր նիհարելու եւ առողջացման, ինչպես մաշկի որակական ձգումների համար ծրագրեր, որոնք շատ օգտակար է, երբ առնում ես միատեղ։ Այսինքն հատուկ վարժությունների ընդված սխեմա, ներքին սննդակարգ, դա տրվում է հատուկ հեղուկների քանակը կարգավորող լիմֆայի մաքրումը, աղիների աշխատանքը, նորմայի բերող լյարդի մաքրումը, բիոէներգոմերսումը, հենց դա է, որ կարող է այ օգտակար լինել նաեւ այս առումով, եւ տարբերությունը կներկայացնենք բիոէներգոմերսման եւ միկրո հոսանքների։ Տեսեք, երկուսն էլ սպա հաճելի պրոցեդուրաներ են, մեկը աշխատում է արևելյան մեթոդների հիման վրա, կարծես նյարդային ռեցեպտորների բիոակտիվ կետերի վրա է աշխատում, թույլ իմպուլսներ են, որը որ թույլ է տալիս մեր այն օրգանները, որոնք ղեկավարում են հորմոնալ կապերը, նյարդային ազդակները, հարյան հոսքերը, մազանոթային ցանցի աշխատանքը բերենք նորմայ։ Մյուսը նույնն է, բայց ավելի միկրո հոսանքներով։ Սովորաբար դրանք զուգակցվում են, որպիսի եւ արտաքին մաշկի որակը փոփոխվի, եւ խորացած մկանային շերտին գոնե իմպուլսացիա գնա, եւ նաեւ նյութափոխանակությունը բերենք նորմայ։ Դրա համար մենք շնչառական մեր մարզումներ ենք իհարկե հոյակապ փոփոխություն են տալիս, շատերն են զգում իրենց մաշկի որակի փոփոխ
փոփոխությունը այդ ուցները իջնելը հենց մեր վարժություններից հետո անգամ երբ որ զուգակցում ենք ճիշտ սննդակար, տեսեք, պարզվում է, որ ճարպ այրելու և ցելյուլիտը մաքրելու համար պարտադիր չին ակտիվ ֆիզիկական ծանրաբեռնվածություն, հակառակը ավշի հոսքի համար, տոքսինների այրման համար ավելի մեղմ ծրագրեր են անհրաժեշտ։ Դրա համար այսօր ամբողջ աշխարհում գիտեք պիլատես, յոգա, ստրեչինգ, այս ուղություններին ավելի են ուշադրություն դարձնում, քան ասենք մարզասարքերով, հատկապես կանանց համար ծանր ծանրաբեռնվածությունները, որովհետև նույնիսկ լողը համարվում է, եթե սխալ եք շնչում և սխալ եք շարժումներն անում, կարող եք ուտակել նույն ճարպը արտաքին այդ մկանի խմբի վրա։ Եվ ասես դրա համար ավելի լողորդներ Թիկնեղ են լինում մկանի վրա ճարպ կամ մկանի տակ ճարպ, ցելյուլիտը հենց այդ տիպի է, երբ որ մարդիկ հաճախակի նիհարում ու ավելացնում են քաշը պարբերաբար, դիետաներ կլինեն, մարզումներ կլինեն, կարող է մկանի տակ նորից ճարպ առաջանա կամ վրան շերտը առաջանա տոքսիկացիայով։ Դրա համար մենք խորհուրդ ենք տալիս ահա հատուկ ընտրված մեխանիզմներով աշխատող ծրագրեր, դրանք մեղմ շարժումներ են, քանի որ ճարպի խնդիր ունեցող մարդը միշտ ունենում է նաև լուրջ այլ խնդիրներ։ Միջին եւ բարձր տարիքի մոտ, այսինքն ներողություն ընդհատելու համար ցելյուլիտ ունեցող նույն հիմնականում, եթե փաստենք, որ կանայք են, այո, ունենում այս առումով տղամարդկանց բախտը եւս վերել է, այնտեղ որովայնի շրջանում է ավելի ցելյուլիտ ունեցող կանայք, կարող ենք ասել, որ ունեն առողջական խնդիր դրա հետևանքով է ցելյուլիտը։ Գիտեք, նույնիսկ դասակարգում կար մի պահ, որ ցելյուլիտը դա հիվանդություն է, իհարկե կա նաեւ կոսմետիկական էսթետիկ որպես շեղում հասկացողություն, ամեն դեպքում պետք է միշտ նյութափոխանակություն արյան հոսքերը կարգավորել ներսից դեպի այդ հյուսված և վրայից տիպել, որ մաշկը ձգվի և այդ էսթետիկ տեսքը գա նորմայի։ Ընդհանուր առմամբ 15-ից մինչև 1 ամսյա կուրսեր ենք մենք առաջարկում, ըստ որում ունենք կենտրոնում արդեն ընտրված ապարատային սպա պրոցեդուրաները և մարզումները միասին, իսկ օնլայն տարբերակով ևս առաջարկում ենք հատուկ մեր մասնագետի օգնությամբ ընտրված վարժություններ շնչառության և ֆիզիկական, այդ պիլատեսի, յոգայի, ստրեչինգի հիման վրա, որը շատ կարճ ժամանակահատվածում զգալի էֆեկտիվություն է տալիս, նաև իհարկե տնային պայմաններում հատուկ ընտրված կարելի է մաշկի խնամքի միջոցներ կոկտեյլների եւ այլնի սննդակարգի միջոցով։ Շնորհակալություն Արմինե, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, եւ քանի որ մենք ներկայացրեցինք, թե ինչ պատճառներից է առաջանում ցելյուլիտը, հասկացանք, որ շատ ուժեղ հարվածները չէ, որ պետք է դրանով կարելի այն վերացնել, այլ իհարկե սպա թեթև պրոցեդուրաները, որոնք միտված են այդ հատվածում ճարպային շերտի տարածմանը եւ ինչու ոչ օրգանիզմից տոքսինների դուրսբերմանը, որը հիմնական պատճառներից է դիտվում, հենց միտված են ցելյուլիտի կարճաժամկետ օրերի ընթացքում վերացմանը, այնպես որ կարող եք այս առումով կապ հաստատել Aeroflex կենտրոնի հետ և ունենալ ձեր սեփական գրաֆիկը ցելյուլիտի վերացման հարցում։ Եղեք առողջ և գեղեցիկ, կհանդիպենք։